Առաջիկամ եթե սահմանադրական փոփոխությունները հաստատվեն, դատավորներին տուն են ուղարկելու։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ժամանակով տուն են ուղարկելու։ Մտավախություն չունեք, նոր նշանակված դատավորներ եք հատակորության դատանի։ Պարոն Պետրոսյանը չի։ Այո։ Մտավախություն չունեք, որ ըստ էության նոր նշանակված դատավորը ձեզ տուն են ուղարկելու, ըստ էության, մինչդեռ օրենքով հստակ է, որ մինչև 65 տարեկանը դուք կարող եք միայն կարգապահանի քրեականի բարույթի շրջանակներում կարող են ձեր լիազորությունները դադարեցնել։ Քանի դեռ նշված փոփոխությունները չեն եղել եւ այդ փոփոխություններին ես ծանոթ չեմ, ես հիմա չեմ կարող կանխատեսական ինչ-որ դիտարկումներ անել, կլինեն փոփոխությունները կցանոթանամ, բայց դրա մեր դիտարկում, բայց ասել հայտնի չէ, որ հայտարարվել է, որ պաշտոնական Մենա հայտարարությունների մակարդակում է եղել եւ ըստ էության թողեք ավարտեմ պատասխանը նախագիծ չկա, որին ծանոթանամ եւ կարողանամ Ես կարծում եմ դուք շփոթում եք Վարդան Ղուկասյանի վարույթները, թե որ վարույթով է վերջինս գտնվում կալանքի տակ եւ իմ վարույթով վերջինիս նկատմամբ կիրառվել է բացակայելու արգելք Պաշտպանական կողմի միջնորդության հիման վրա փոխվել էր եւ ըստ էության գրավ էր կիրառվել, հետեւաբար այդ կալանքի տակ պահել չպահելու հարցը ես կարծում եմ պետք է այլ դատավորի Տիկին Մոսինյան դուք երիտասարդ դատավոր եք եւ ինչ կարծիք ունեք դատական համակարգի վերաբերյալ նույնպես Չհասկացա նորից կասեք երիտասարդ դատավոր եք եւ շարքում որ օրինակ իշխանության կողմից նախկինում քաղաքական պատվերներ են եղել, են եղել դուք նախկին դատական համակարգի վերաբերյալ եւ չեք եղել այդ համակարգում ինչպիսի կարծիք եք ունեցել Ես մինչև դատավոր նշանակվել աշխատել եմ նաև վերաքննիչքրական դատանում, ես դատավորի օգնական, հետևաբար դատական համակարգի հետ կապված նման հարցերը ես կարծում եմ տեղին չէ դատավորին նման հարցադրում անելը եւ ըստ էության ես հասկանում եմ ձեր հարցի բովանդակությունը եւ նաեւ ենթատեքստը, բայց ես զերծ կմնամ նման